Քնյազ Մանուկյան, համեցեք։ Համաձայն հանրային ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի վարչական պաշտոններ կարող են զբաղեցնել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, ովքեր ունեն բարձրագույն կրթություն։ Մարզպետի և նրա տեղակալների պաշտոնը համարվում է վարչական պաշտոն։ Հոկտեմբերի 28-ին կառավարության որոշմամբ Արագածոտնի մարզպետ է նշանակվել Ռազմիկ Պետրոսյանը։ Մամուլը հետաքննել է և պաշտոնական պատասխաններ է ստացել կառավարության մաս կազմող ԿԳՄՍ նախարարությունից, որ Ռազմիկ Պետրոսյանը դիպլոմ է ստացել Հովնանյանի անվան համալսարանից 2002 թվականին, այն դեպքում, երբ այդ համալսարանը այդ թվականին չի ունեցել անգամ գործունեության լիցենզիա։ Մարզպետն ինքը չի հերքել, մարզպետարանը չի հերքել։ Ավելին, այդ համալսարանի տված դիպլոմը համաձայն կրթության նախարարության պաշտոնական պատասխանի անցողիկ չէ, քանի որ գործունեության ժամանակ դա եղել է չհավատարմագրված բուհ։ Կառավարությունը Ռազմիկ Պետրոսյանի նշանակելուց առաջ չգիտեր, որ նրա կրթական ցենզը չի բավարարում մարզպետի պաշտոնի համար։ Ինչու է անգամ այս բացահայտումից հետո Ռազմիկ Պետրոսյանը շարունակում պաշտոնավարել։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման նախարար Գնել Սանուսյան, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար։ Եկեք հարցին այսպես նայենք։ Կա պարզ ընթացակարգ, երբ որ մարդը որևէ պաշտոնի նշանակվում է, կան աշխատակազմերում համապատասխան վարչություններ, ովքեր համապատասխան փաստաթղթեր են պահանջում, սկսած հասարակ դիմումից, մինչև կից պահանջվող փաստաթղթեր։ Պարոն Պետրոսյանը բոլոր փաստաթղթերը ներկայացրել է, կառավարության համապատասխան վարչությունները պարտավոր չեն ստուգել որևէ բուհի, երբ էին այդ բուհը լիցենզիա ունեցել կամ չի ունեցել, այնպես որ պահանջվող բոլոր փաստաթղթերը ներկայացվել է, ինչի համար նշանակումը կատարվել է։ Եթե կան խնդիրներ, որոնք վերջերս բարձրաձայնվեց, կարծում եմ իրավական տիրույթում եք, քննարկվեն, կտեսնեն այդպիսի խնդիր կա, թե չէ, բայց կառավարությունում ոչ մեկ չի ստուգում որևէ բուհ 2000 թվականին կամ երբ իր լիցենզիան ավարտվել է, չի ավարտվել է նման խնդիր կա, թե չէ։ Այսինքն համապատասխան փաստաթղթեր ներկայացվել է, նշանակումը կատարվել է, պարոն Պետրոսյանը կարծում եմ բոլորիդ կողմից ճանաչված մարդ է, մեծ ներդրում ունի մեր հայրենիքի պաշտպանության և ոչ միայն այդ ոլորտներում, իսկ եթե կա որևէ իրավական խնդիր, ապա այդ տիրույթում եք պարզաբանվի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Ուրեմն իմ հրապարակած փաստերը արդեն առկա են և դուք արդեն պետք է քննություն սկսած լինեիք և կարծում եմ, որ արագացված տեմպերով արդեն Ռազմիկ Պետրոսյանը պետք է պաշտոնան եղած լիներ։ Ինչևէ, ես կարող եմ եզրակացնել, որ կառավարությունը կամ ի սկզբանե իմացել է, որ Ռազմիկ Պետրոսյանը չի համապատասխանում մարզպետի պաշտոնին, բայց այդուհանդերձ նշանակվել է, հետևաբար ունենք ապօրինի նշանակված մարզպետ, ով պետական բյուջեին վնասներ է տալիս, ստանալով աշխատավարձ, հավելավճար, պարգևավճար, ծառայողական ավտոմեքենա և այլն, կամ չի իմացել, բայց քանի որ նա դեռ շարունակում է պաշտոնավարել, կարող ենք մտածել, որ այս մարդը իշխանություններին պետք է օրինակ ընտրություններում ԿՊ-ին ձայներ ապահովելու համար։ Հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը 2019 թվականի ապրիլի 5-ին Facebook-յան իր էջում գրեց, թե իր անմիջական ցուցումով քրեական գործ է հարուցվել իր մերձավոր ազգականի նկատմամբ, ով կեղծ դիպլոմեր ներկայացրել և նշանակվել էր Դիլիջան ազգային պարկի փոխտնօրեն։ Սա նոր Հայաստան է և վարչապետի որևէ մերձավոր որ չի կարող վեր լինել օրենքից կամ լինել արտոնյալ, գրել էր նա։ Նոր Հայաստանում ամեն ինչ ձևական ֆեյսբուքյան գրառումների համար է, հպարտ որակված քաղաքացիներից լայքեր կորզելու և նրանց խաբելու համար է։ Խնդրեմ պատասխանեք հարցը։ Մեծ հաշվով հարցին պատասխանել եմ, խնդրեմ հարգանքով խոսել պարոն Պետրոսյանի անցած ճանապարհի, նրա ուղու նկատմամբ, մնացած հարցերը իրավական տիրույթում է, մեկ անգամ ևս հստակ ասում եմ, ձեզ այն յուրաքանչյուրը պատգամավոր դառնալուց դիպլոմ է բերել և ազգային ժողովում ոչ մեկ պարտավոր չի եղել այդ դիպլոմի իսկությունը ստուգել։ Մնացած բոլորը համապատասխան մարմինների տիրույթում է, ստուգեն, ինչ որ բան կհայտնաբերեն, որտեղ խախտում կա, համապատասխան հետևություններ կարվի, չէ՞, շնորհակալություն։